Թոփ 10 նյութերի ամփոփումը Եվրամեդիա 24-ի եթերում։ Արարատ Միրզոյանը ելույթ է ունեցել Ժնևում ՄԱԿ-ի Մարդու իրավունքների խորհրդի 61-րդ նստաշրջանում։ Նա միջազգային հանրության ուշադրությունը հրավիրել է այն փաստին, որ հայ գերիների մի մասը շարունակում է պահվել Ադրբեջանում։ Նախարարը ընդգծել է, որ այս խնդիրը խոչընդոտում է տարածաշրջանային կայուն խաղաղության հաստատմանը։ Միրզոյանը կոչ է արել միջազգային կառույցներին ակտիվ ներգրավել անհետ կորածների ճակատագրի պարզաբանման գործընթացում։ Նրա խոսքով մարդու իրավունքների պաշտպանության համընդհանուր մեխանիզմները պետք է գործեն առանց քաղաքական ընտրողականության։ Նախկին ՄԻՊ Լարիսա Ալավերդյանը հանդես է եկել հայտարարությամբ, հիշեցնելով Սումգայիթի ողբերգության կարևորությունը։ Նա նշել է, որ պատմական հիշողության պահպանումը ազգային անվտանգության բաղադրիչ է։ Ալավերդյանի խոսքով կրթական համակարգը պետք է առավել ակտիվ ներկայացնի այդ իրադարձությունները երիտասարդ սերնդին։ Նա ընդգծել է, որ պատմության մոռացումը կարող է վտանգավոր հետևանքներ ունենալ։ Հանրային քննարկումները ըստ նրա պետք է շարունակական բնույթ կրեն։ Քննարկվում է Հայաստանից դեպի ԱՄՆ եւ եվրոպական ուղղություններ նոր ավիաչվերթների հնարավորությունը։ Սա կարող է խթանել ինչպես տնտեսական, այնպես էլ քաղաքական կապերը։ Դիվանագիտական շրջանակներում այն դիտարկվում է որպես արևմտյան ուղղության ամրապնդում։ Տրանսպորտային հաղորդակցության զարգացումը կարևոր է նաև Սփյուռքի հետ հարաբերությունների խորացման համար։ Ապրիլի 1-ից Հայաստանում բոլոր կենսաթոշակներն ու նպաստները կվճարվեն բացառապես անկանխիկ եղանակով, ընդգրկելով շուրջ 665,000 շահառուի։ Քաղաքացիները մինչև մարտի 5-ը պետք է ընտրեն սպասարկող բանկը։ Հակառակ դեպքում այն կընտրվի ավտոմատ կերպով։ Համակարգի հիմնական առավելությունը 20% քեշբեքի հնարավորությունն է եւ որևէ սահմանափակում չկա գումարը կանխիկացնելու հարցում։ Տեղաշարժման խնդիր ունեցող անձանց համար նախատեսվում է քարտերի տնային առաքում։ Միաժամանակ մի շարք թոշակառուներ դժգոհում են գյուղերում անկանխիկ վճարումների դժվարություններից եւ հարմարվելու խնդրից։ ՀՀ կառավարությունը որոշել է Բեռնում հիմնել Հայաստանի ռեզիդենտ դեսպանություն։ Ժնևում ԱԳ նախարար Արարատ Միրզոյանը այս մասին հայտնել է Շվեյցարիայի ԱԳ նախարար Իգնասիո Կասիսին։ Կողմերը նշել են, որ դեսպանության բացումը նոր խթան կհանդիսանա երկկողմ համագործակցության զարգացման համար։ Քննարկվել են նաև ԵԱՀԿ շրջանակներում փոխգործակցության եւ տարածաշրջանային գործընթացների հարցեր։ Անդրադարձ է եղել նաև Արցախից տեղահանվածների հումանիտար խնդիրներին։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ Կապան համայնքին վերադարձվել են Վազգեն Սարգսյանի անվան զբոսայգում գտնվող երկու հողամասեր։ Ընդհանուր մակերեսը կազմում է 665 քառակուսի մետր։ Հողամասերի կադաստրային արժեքը մոտ 4 միլիոն 544 հազար դրամ է։ Վերադարձը կատարվել է համայնքային շահերի պաշտպանության շրջանակում։ Կառավարությունը շեշտում է պետական եւ համայնքային գույքի վերահսկողության ուժեղացման կարեւորությունը։ Ռուսաստանի Դաշնության զինված ուժերի գնդապետ Պավլիկ Մարտիրոսյանը պարգևատրվել է Ռուսաստանի հերոս բարձր կոչմամբ։ Պարգևատրման ժամանակ նա հայտարարել է, որ թշնամին չպետք է կասկածի ռուսական զենքի եւ զինվորի ուժին։ Մարտիրոսյանը շեշտել է, որ հաղթանակը լինելու է իրենցը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի որոշմամբ Դավիթ Մաթևոսյանը նշանակվել է պետական եկամուտների կոմիտեի գլխավոր քարտուղար։ Որոշումն ընդունվել է քաղաքացիական ծառայության մասին օրենքի համապատասխան հոդվածների հիման վրա։ Հոգևորականները արձագանքել են Ռուբեն Ռուբինյանի հայտարարություններին, աջակցություն հայտնելով Տեր Օշին քահանա Հայրապետյանին։ Տեր Օշինը հայտարարել է, որ ինքը վախենում է միայն Աստծուց եւ չի ենթարկվի քաղաքական ճնշումներին։ Նա նաև քննադատել է եկեղեցու գործերին միջամտելու փորձերը։ Հայտարարությունը նոր լարվածություն է առաջացրել քաղաքական եւ եկեղեցական շրջանակներում։